Ամրանը Կանադայում հայոց թեմի հովանու ներքո կայացել է Արարատ ճամբարը, որին մասնակցել են շուրջ 130 մանուկներ և պատանիներ ողջ երկրից։ Ճամբարականների թիվն այս տարի ռեկորդային բարձր է եղել։ Օտավայից, Տորոնտոից, Մոնրեալից, Լավալից, Համիլթոնից և Վանկուվերից եկած հայ ընտանիքների երեխաները մեկ շաբաթ միասին են անցկացրել, բացահայտելով իրենց ինքնությունը և ուսումնասիրելով հայ մշակույթը, լեզուն և դավանանքը։ Այս տարի Արարատ ճամբարը կրում էր ամենայն հայոց հայրապետի հռչակած 2018-ը երիտասարդության տարի կարգախոսը։ Արարատ ճամբարի մեծ ընտանիքին անդամակցում են 8-ից 18 տարեկան երեխաներն ու պատանիները։ Անձնակազմի անդամները և խմբերի առաջնորդները երիտասարդներ են, նրանցից շատերը նախկին ճամբարականներ են։ Երբ որ հավաքվին երեխաները ամեն կողմը, British Columbia-ն, St. Catharines-ն, իրար գտնան հոս, մենք միասին հայկական նյութեր գխոսինք, գրոնի մասի գխոսինք, գյանքի դժվարություններու մասին գխոսինք, ինչ որ Հայաստանի մեջ պոլիտիկներ, ինչ որ հիմա գտարնագոր և նոր եղավ անոնց նյութերու մասին, այս 20-24 տարեկան լիդերները իրենց կներկայացնեն և բզիկները անոր վրա ոգևորվին։ Խաղեր, մարզանք, լող, ձկնորսություն, ծնողներից հեռու, ճամբարային ընկերություն և շփում, արվեստներ, սպորտ, կրոն, տարիքային տարբեր խմբերի համար հատուկ ծրագրերի մեջ կան դասախոսություններ, դասեր և քննարկումներ։ Մոնտրեալեն գուկամ, Քեբեկ, և երկրորդ տարիս է Կամպ Արարատ գուկամ գոր, որ եկեղեցին կգերբե։ Ետ եկա, որտեվ շատ աղվոր է ամեն ինչ, ինչպես գնեն, Challenge-ը շատ աղվոր կգազմագերբեն և ուրախ գլաս, ասդեղը նոր մարդիկ գրնաս դեսնել, ընկերներ գշինես։ Ճամբարականների առօրյայի մշտական մասն է հայկական մշակութային ժառանգության ուսումնասիրությունը։ Այս տարի Արարատ ճամբարը կայացել է 14-րդ անգամ, մեկնարկել է 2005-ին։ Կանադայի հայոց թեմի և թեմակալ առաջնորդի հովանավորությամբ գործող հայկական ճամբարի նպատակը հստակ է։ Արարատի առաքելությունն է ապահովել այնպիսի միջավայր, որտեղ կանադահայ երեխաներն ու երիտասարդները կարող են հաղորդակցվել անվտանգ ժամանցի և կրթական պայմաններում, զարգացնելով համայնքին ծառայելու հմտությունները, ուսումնասիրել քրիստոնեական հավատքն ու ճանաչել հայկական ինքնությունը։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական Կյանք։